ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը Իրանին է մեղադրել Հորդանանի ու Իրաքի սահմանին գտնվող Ալթանֆ շրջանում ամերիկյան ռազմաբազային հարվածելու եւ 3 ամերիկացի զինվորի կյանք խլելու համար։ Իրանը շարունակում է ապակայունացնել տարածաշրջանը, աջակցել ահաբեկիչներին, որոնք կարմիր ծովում հարձակվում են մեր նավերի վրա, ընդգծել է Ստոլտենբերգը։ Տեհրանը պաշտոնապես հերքել է մեղադրանքները։ Ավելի վաղ Վաշինգտոնը հայտարարել էր, որ գիտի, թե ով է կանգնած հարձակման հետևում եւ համարժեք պատասխաններ խոստացել։